Ձեռք մեկնիր եղբորը ծրագրի շրջանակներում գնվել է 10-րդ բնակարանը, որը կնվիրեն Ավինյանների ընտանիքին։ Այս մասին հայտարարեց Գուգարաստեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Շուլջյանը ծրագրի հանձնաժողովի հերթական նիստի ընթացքում։ Ես օգտվելով առիթից ուզում եմ շնորհակալություն հայտնել 10-րդ ընտանիքին օգնող բոլոր բարերարներին, ովքեր չխնայեցին իրենց գումարները, չխնայեցին իրենց նվիրատվությունը և օգնեցին, որպեսզի 10-րդ բնակարանը մենք գնենք։ Այդ ընտանիքը Ավինյան ընտանիքն է։ Իսկ նրանք, ովքեր դեռ չեն հասցրել օգնել այս ծրագրին, աջակցել, հայցում ենք նրանց աջակցությունը։ Մենք չենք հիասթափում, չենք հուսադում, մենք շարունակելու ենք ձեր դռները թաղել, շարունակ ասելու, ահա զանգելու համար, ուզում եք ապրի Հայաստանը, ապրեցրեք հային, առանց հայի Հայաստան չկա։ Ուստի յուրաքանչյուրս միմյանց նկատմամբ ուշադիր պետք է լինենք, հասնենք, օգնենք, որպեսզի մենք բոլորս միասին հավասար զարգանանք, հավասար զորանանք, և որ մեր երկիրը բարգ ավաճի բարի բուն իմաստով, ոչ խոսքով։ Ընտանիքը բաղկացած է 4 հոգուց և արդեն 26 տարի է բնակվում է Վանաձոր Դիլիջան ավտոճանապարհի 4 կիլոմետրում տեղադրված սնակում, որտեղ հաստատվել են 88-ի երկրաշարժից 2 տարի անց։ Ավինյանների համար նախատեսված բնակարանը գնվել է Շահումյան համայնքում, այն ընտանիքին կհանձնվի որոշակի վերանորոգման աշխատանքներից հետո։ Արդեն գնել ենք բնակարան, փոքրիկ վերանորոգչական հարցեր կան, այդ վերանորոգչությունը և ճրագծերի, էլեկտրաֆիկացման խնդիրները լուծելուց հետո այդ ընտանիքը այդ ճանապարից, Պողոտայից, Մայր փողոցից կդեղափոխվի Շահումյան գյուղ և կապրեն այդտեղ իրենց ամբողջ ունեցվածքով։ Հանձնաժողովի հերթական նիստի ժամանակ Տեր Սեպու արքեպիսկոպոս Շուլջյանը տեղեկացրեց, որ ծրագիրը ընդլայնում է իր ընդգրկվածության շրջանակը ներառելով մարզն ամբողջությամբ։ Արդեն իսկ նախատեսում է ևս 4 բնակարանի հատկացում Ստեփանավան, Ալավերդի, Օձուն և Վարդաբլուր համայնքների բնակիչներին։ Ես հանձնարարել էի մեր հովիվներին, մեր թեմի հոգևոր հայրերին, որոնք ովքեր պետք է հետաքրվեին և իրենց գյուղերից, քաղաքներից մեծ ցանկեր ներկայացնեին խիստ կարիքավոր տնագաբնակ ընտանիքների։ Եվ մենք արդեն ունենք արձագանքները, Վարդաբլուր համայնքի հովիվը Տերմերուժյան քահանան ներկայացրել է մեզ մի ընտանիք, որ իրապես խիստ կարիքի մեջ է, և ուզում ենք հերթական 11-րդ բնակարանը նվիրել այդ ընտանիքին, սակայն իրենց գյուղում։ Եվ ապա Ստեփանավան քաղաքում ևս մի ընտանիք, որ Տեր Ղազար և Տեր Մամբրե քահանաները իմ ուշադրությանը հանձնեցին, Ստեփանավանի հովիվները, որտեղ Ստեփանավանի տնագային ավանի մի ընտանիքի, որտեղ կա 4-5 երեխաներ, և նրանց ևս պետք է օգնենք, Լեջան գյուղում իրենց համար էլ բնակարանիք գնելու, և Օձուն գյուղում մի շատ պարկեր շնորհքով աշխատասեր ընտանիք նույնպես, ովքեր չունեն սեպական հարգը, չունեն սեպական տունը, ևս նրանց համար, ապա ուզում ենք Ալավերդի քաղաքում ևս Տեր Միքայել քահանան այնտեղ աշխատանք պետք է տանի, որպեսզի Ալավերդում էլ 8% բաղկացած մի ընտանիք կա, նրանց ևս հասնենք, օգնենք, և նրանք ևս բնակարանով ապահովենք։ Ուստի տեսնում եք, որ ձերք մեկնիր եղբորը ծրագիրը քայլ առ քայլ, փուլ առ փուլ հաստում է ինչ-ինչ հաջողությունների։ Հաջողությունը մեր այն է, թե որքան ընտանիքի կարող ենք օգտակար լինել։ Ասել, թե դրանով սահմանափակվում է ցավոք սրտի ոչ, կարիքավոր ընտանիքների թիվը օր ավուր շատանում է։ Ուստի մենք դարձյալ մեր ջանք ու երանտը չպետք է խնայինք, և աշխատենք, որպեսզի այդ ընտանիքները բավարարեն, ընտանիքներին ապահովենք իրենց տներով։ Ընդլայնվել է նաև բարեարների շրջանակը, նախաձեռնությանը սկսել են աջակցել ինչպես Հայաստանի, այնպես էլ արտերկրի մեր հայրենակիցները։ Մեր բարեարների շրջանակը մեծանում է, երբ որ տեսնում են բարի պտուղներն ու արդյունքը մեր աշխատանքի։ Բարերաներ, ովքեր Միացյալ Նահանգներից, Ռուսաստանից, Գերմանիայից իրազեկվում են, ուշի ուշով հետևում են մեր աշխատանքին և համոզվում են, թե իրենց նվիրատվությունները ուր են գնում, և մենք հաշվետու ենք յուրաքանչյուր լումայի համար։ Եվ ելնելով այս գիտակցունից, որ մենք հաշվետու ենք, հաշվետվության գիտակցություն ունենք, և ուստի և նրանք էլ, ովքեր
նվերը հատկացնում են, սիրում են պահանջել եւ իրավացիորեն պետք է պահանջեն։ Եվ այդ կերպ փող համակորզակցության եւ փող վստահության արդյունքում ծրագիրը օր-օրի զորանում է եւ հաջողությունները արձանագրում։ Ձեռք մեկնի եղբորդ նախաձեռնության շնորհիվ վերոհիշալ 4 համայնքներից բացի եւս 1 վանաձորցի ընտանիք էլ կապահովի բնակարանով։ Վաշեմատինյան, Արենավայքյան, Մոլորակ։